Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Կարանցավ Արեմեդյան Հայաստանի մեջ, որու բնական չերմաստիճանը չի փոխվիր։ Երբ կբացվի Երևանի մեջ Թուրքիայի դեսպանատունը, Արեմեդյան Հայաստանի վանի մեջ քաղցած արջերը սպառնալիք են ուղևորներու համար։ Խումբը պետություններ կձրագրեն Թուրքիայի թեմ տարածաշրջանային դաշինք ձևավորել։ Ամերիկա Միացյալ Նահանգները արձագանքել է S-400-ով վերաբերյալ Թուրքիայի պաշտպանության նախարարության առաջարկին։ Հայերու թեմ իրագործված ցեղասպանությանը նվիրված լեհերենով երկու նոր գիրք։ Այսօր Հրանտ Մաթևոսյանի ծննդյան 86-րդ ամյակն է։ Հարցազրույց Փիրագանի աստղադիտարանի տնօրեն Արեք Միքայելյանի հետ։ Արեմեդյան Հայաստանի այնտեղ քաղաքի մեջ գտնվող Ենիհան գոչվող 500-ամյա քարանցավը, որը գծարայե որպես սրճարան, ուշադրություն կգրավ իր անփոփոխ չերմաստիճանով։ Նույնիսկ ցուրտ եղանակին բնական չերմաստիճանը պահպանող քարանցավային սրճարանի մեջ, որտեղ նախկին ժամանակ հաջող կայցել են քաղաքացիները, այժմ համաճարակի պատճառով հանդարտ մթնոլորտ կդիրե։ Քարանցավային սրճարանը համաճարակի ավարտեն իդ կրգին գսպասե իր այցելուներուն։ Սրճարանի մենեջերը նշելով, որ քարանցավի չերմաստիճանը ամառի եւ ցմերը ընդհանրապես չի փոխվիր։ Գսի այս քարանցավը 1500-ական թվականներուն օգտագործվել է որպես քարհանք։ Դուրս եկած քարերն են պատրաստվել այս սրահը։ Քարանցավի ներսը գանչեր հորներ եւ 12 հենասյուներ։ Դուրսը լազերով աստիճան թե 45, քարանցավին մեջ միշտ կբաբանվի 15 աստիճան չերմությունը։ Ներկայիս համաճարակի պատճառով մեր այցելուները միայն գուքան գշրջին քարանցավը որպես զբոսաշրջիկ։ Երևանը գփոխի խոսակցության լեզուն, գոչուղելով խոսքեն անցնել քորձի։ Չնայած ներկայ պայմաններուն Հայաստանի մեջ Թուրքիայի դեսպանատան հայտնվելը կարող է ուղեկցվել բռնությամբ եւ հասարակական թշկողության զանգվածային թերսեւորումներով։ Բայց հայ-թուրքական հաշտեցումը երկու հարևան երկրներու ներքաղաքական խնդիր չէ։ Այս Կովկասյան նոր խաղի մեկ մասն է, որը նոր կսկսի։ Հայաստանի արտգործնախարարը Արա Այվազյանը պատասխանելով ԱԺ պատգամավորներու հարցերուն, ասաց, որ Երևանը գագնկալ է, որ Թուրքիայի սահմանը կփացվի։ Ըստ անոր Թուրքիայի հետ սահմաններու փակումը պայմանավորված էր Արցախի մեջ ստատուս քվոյով, որը այժմ փոխվել է, եւ Թուրքիան այլևս չունի Հայաստանի հետ սահմանները փակ պահելու պատճառ։ Ցեվական դեսակետեն Այվազյանը ճիշտ է։ Ռուսաստանի, Ադրբեջան եւ Հայաստանի միջև Արցախյան պատերազմը դադարեցնելու մասին Երակոմ խաղաղության համաձայնագիրը ստորագրել են ետք, Արցախի մեջ ստատուս քվոն գդրուկ փոխվեր է։ Համաձայնագիրի գեդերը, որոնք նախատեսված են աբաշրջափակել բոլոր հաղորդակցման միջանցքները, այդ թվին Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև, Հայաստանի դարաշկով կնախատեսեն Թուրքիայի հետ հարաբերությունների ուղարկավորման գործընթացը, բայց կան նաեւ կարևոր նրբություններ։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր Գայքեչեն։ Արեմեդյան Հայաստանի շարքը վայրերու մեջ ցուրտի պատճառով բազմաթիվ կենդանիներ սնունդ հայթայթելու խնդիր ունին։ Վերջին օրերուն հատկապես Քիշադիջ կենդանիները ավելի հաջող կհայտնվին փնագելի վայրերուն մեջ։ Երեք Վան նահանգի Չալդրան Խավարի մեջ ցույնի դեղումներու հետ մայր արջի եւ իրցակերը չկարողանալով սնունդ գտնել իջածեն ճանապարհ, որտեղ մեքենաներ կանցնին։ Արջերու սնունդ հայթայթելու ճանկերը արցանակրվել է բադահական անցորդի փճիչային հերախոսի դեսախցիկին։ Նկարահանված արջերը տեսնելով դեսախցիկը արագորեն գհերանան։ Աթենքի մեջ Բարսի ծոցի շարքում երկիրներու պաշտոնյաների եւ արդաքին գործոց նախարարության ղեկավարներ երեք հանդիպում ունեցած են։ Ինչպես կփոխանցի Արմեն Պրեսը, այս մասին հաղորդել է Associated Press-ը։ Սաուդյան Արաբիայի, Բահրենի ու Արաբական Միացյալ Էմիրություններու ներկայացուցիչները Աթենքի մեջ հանդիպած են Հունաստանի, Գիբրոսի եւ Եգիպտոսի արդաքին գործոց նախարարության ղեկավարներու հետ, որոնք արդեն գաչակցին դարաձաշրջանային շփումներուն։ Դեսակապով անոնց միացել է Ֆրանսիայի արդաքին գործոց նախարարության ղեկավար Ժանև Լեդրիանը։ Մասնագից երկիրները գաչակցին Հունաստանին Թուրքիայի հետ արևելյան միջերկրական ծովի շուրջ վեճին։ Հունաստանի վարչապետ Կիրագոս Միցոտագիսը հայտնել է, որ մասնագից 7 երկիր կձրագրի անցկացնել մշտական շփումներ եւ հանդիպումներ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարության խոսնակ Նեդ Պրայսը մեկնաբանել է Թուրքիայի պաշտպանության նախարարության Հուլուսի Ակարի հայտարարությունը, ըստ որու պաշտոնական Անկարան Ռուսաստանեն ցերկ բերած S-400 հոփ համագարկերու հարցով Վաշինգտոնին կարող է առաջարկել գիրարել Գրետայի մոդելը։ Քանի օր առաջ Ակարը նշած էր, որ իրենք առաջարկեն գիրարել Գրետայի մոդելը, նկատի ունենալով այն, որ ՆԱՏՕ-ի անդամ Հունաստանը եւս ունի ռուսական S-300 համագարկեր, սակայն անոնք օգտագործել միազորավարժություններու ժամանակ։ Այդ պարակային Թուրքիան կարող է մարտական մշտական հերթաբահության մեջ չընդգրկել ու մասնագիորեն օգտագործել Ռուսաստանեն քնած S-400 հոփ համագարկերը։ Ամերիկացի Պաշտոնյան հայտնել է, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու թիրքորոշումը S-400-ներու հարցով չփոխված, իրենք կշարունակեն այդ գործարքը անընդունելի համարել։
2020 թվականի երկրորդ կեսին լույս տեսավ Փնաչնչել հայերի ցեղասպանության պատմություն խորակիրով քիրքը հրադարակված Մարեկ Տերևիեցկի հրադարակչության Գոմելի Հաստանի Փոզնան քաղաքի մեջ։ Քիրքի հրադարակությունը գվայելել է Հաստանի մշակույթի և ազգային ժառանգության նախարարության նյութականաչակցությունը մշակույթը խթանելու հիմնադրամեն։ Սույն լեհերեն քիրքը թարգմանությունն է «Détruit le Arménien Histoire d'un génocide français» մայր օրինագին, որու հեղինակն է ֆրանսահայ Միքայել Նշանյան, որը հրադարակված էր 2015 թվականին։ Իսկ 2020 թվականի դեկտեմբերին Լեհաստանի Կատովիցե քաղաքի Շլոնսկ համալսարանը լեհերենով լույս ընձայեց Սույն համալսարանի գիտաշխատող դասախոս Հրայր Մաղաքյանի 1915 թվականի հայ թրքական հակամարտությունը ըստ 21-րդ դարու ֆրանսալեզու և ռուսալեզու լրատվամիջոցներու ընդդրված հիմնախնդիրներ վերնակիրով քիրքը։ Ստվարաձավալ այս հադորը գպահականա գլխավոր հինգ գլուխները։ Այս մենակրության հիմնական նյութն է 21-րդ դարու լրատվամիջոցներու հայ թրքական հարաբերություններու երկխոսության ներկայացման գիտական ձևը, որ հիմնված է ֆրանսալեզու և ռուսալեզու զանգվածային լրատվամիջոցներու համացանցին հրադարագություններու վրա։ Հրանտ Մաթևոսյանը ծնած է 1935 թվականի փետրվարի 12-ին Թումանյանի շրջանի Ահնի Ձոր գյուղին մեջ։ Հաջողած է գյուղի դպրոցը, ապագրտությունը շարունակել է Գիրովագանի մանկավարժական ինստիտուտին մեջ։ 1958-1962 թվականներուն սորված է Երևանի մանկավարժական ինստիտուտի պատմալեզվաբանական ֆակուլտետը։ Ուսումին հետ զուգահեռ որպես սրբակրիչ աշխատել է սովետական քրականություն ամսագիրի և քրական թերթի աշխատանքին։ 1965-1967 թվականներուն Մոսկվայի մեջ անցել է բարձրագույն ցենարական դասընթացներ։ Մաթևոսյանի հետագա ողջ ստեղծագործությունները կապված է քյուղի և քյուղացի հետ։ Անոր հերոսները մարդիկ են, որոնք չեն լքել իրենց աշխարհը, իրենց քյուղը, չարչարվելով ամբողջ կյանքը, որովհետև ճիշտ կտեսնեն, որ մարդու առաջին բարձքը աշխատիլ և աշխարհը լավացնելն է։ ԽՍՀՄ քրողներու միության անդամ 1964 թվականին 1996-2000 թվականներուն նախակահեր է Հայաստանի քրողներու միությունը։ Անոր վիպակներու հիման վրա նկարահանվել են շարք մգինոնկարներ՝ «Մենք ենք մեր սարերը», «Աշնան արև», «Դերը», թեմատրվեցան ներկայացումներ։ Մաթևոսյանը ճանաչված է ոչ միայն Հայաստանի մեջ, այլ և նախկին խորհրդային միության մեջ, ստացավ խորհրդային ամենափարսեր քրական բարգևներեն մեկը՝ պետական մրցանակը։ Ստեղծագործությունները թարգմանվեր և հրապարակվեր են ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, լիտվերեն, մոլդովերեն, էստոներեն, վրացերեն, ղազախերեն, ղրղզերեն, ուկրաներեն, չեխերեն, հունգարերեն, նորվեգերեն, բուլղարերեն և այլ լեզուներով։ Մահացել է 2002 թվականի դեկտեմբերի 19-ին Երևանի մեջ Գահանգչի Կոմիտասի անվան Բանթեոնին մեջ։ Western Armenia TV-ի եթերով Փյուրականի աստղադիտարանի և դարաձաշրջանային աստղագիտական կենտրոնի դնորեն Արեկ Միքայելյանը ներկայացուց Հայաստանի ընդհանուր գիտական վիճակը։ Անդրադարձավ ավանդական գիտական ուղղություններու, նշելով, որ ավանդականներու հիմքի վրա կառաջանան նորերը։ Խոսեցավ դնդեսության և գիտության գաբեն, հետպատերազմական շրջանին պետության առաքելութենեն, դնդեսությունը ձանր վիճակեն դուրս հանելու կորձին և այլն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար անսամբլ «Բաղջուր գուքա» ստեղծագործությունը։ Եսօրվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։